Տողակաթի եթերում մշակութային ազդագրի շաբաթվա ամփոփիչ թողարկումն է։ Բարև ձեզ։ Մշակութային կյանքին հետևողները կհամաձայնեն, որ նախորդ շաբաթ այդ առումով բավական հագեցած էր։ Բացվեց Հակոբ Հակոբյանի հետմահու առաջին ցուցահանդեսը։ Մեկ այլ ցուցահանդեսում էլ իրենց աշխատանքները ներկայացրեցին 43 ժամանակակից հայ և ճապոնացի արվեստագետներ։ Տրվեցին 11-րդ ծիրանային կինոբերքահավաքի առաջին հարցերի պատասխանները։ Մեծ էկրան բարձրացավ Արցախյան պատերազմին նվիրված «Թևանիկ» ֆիլմը։ Իր ընթերցողների հետ հանդիպեց Հովհաննես Երանյանը, մեկնարկեց արվեստ երիտասարդական փառատոնը։ Այս ու այլ թեմաների մասին է, որ պատմելու ենք առաջիկա րոպեների ընթացքում։ Հայաստանի ազգային պատկերասրահում բացվել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Հակոբ Հակոբյանի ներհայեցում խորագիրը կրող հետմահու առաջին ընդգրկուն ցուցահանդեսը։ Ներկայացված է գեղանկարչի ստեղծագործական ողջ ուղին՝ եգիպտական, սովետական, անկախության շրջափուլերը։ Ցուցադրությունը կազմված է ազգային պատկերասրահի հավաքածուից և ընտանիքի սեփականություն հանդիսացող գեղանկարչական, գրաֆիկական և վերջին շրջանի քանդակային աշխատանքներից։ 40 տարի օտարության մեջ, 30 տարի սովետական հասարակարգում, շուրջ 20 տարի անկախ Հայաստանում։ Այսպես ապրեց Հակոբ Հակոբյանը իր արվեստն արդեն ավելի քան կեսդար դարձնելով հայկական մշակույթի և հոգևոր կյանքի ուղեկիցը։ Երեք սրահի սահմանափակ տարածքում նրա արվեստի անսահմանությունն է։ Այստեղ ներկայացված է վարպետի ստեղծագործական ողջ ուղին՝ եգիպտական, սովետական և անկախության փուլերը։ «Ես չեմ կարող փախչել մարդուց և ոչ էլ անտեսել նրան. Ես գոյություն չունեմ առանց ուրիշ մարդկանց. Նկարում պատկերած մարդու մեջ ես ինձ եմ տեսնում, իմ մեկ տեսակը, մեկ մասը», ասում էր Հակոբ Հակոբյանը։ Ուրիշների մեջ ինքն իրեն փնտրելով, ինքնաճանաչման ուղին բռնելով շատերին նկարեց։ Մի օր էլ կինոռեժիսոր Արտավաստ Փելեշյանին առաջարկեց դառնալ իր կտավի հերոսը, սակայն առանց կինոխցիկի։ Ինչպես իր անձն է, այնպես էլ իր արվեստը, քիչ է պատահում, որ այդքան նման են լինում անհատը իր արվեստին, անխարը, իր ամբողջ արվեստը իր ինքնա դիմանկարն է։ Ես սիրում եմ նրա լռությունը, լռության մեջ տա գնապ կա, նրա պաուզաները, եթե երաժշտության լուրը ասեմ, հաճախ պայթուցիկ պաուզաներ են և նա շատ երաժշտական սահուն վրձին ունի։ Աշուն, Արարատը մայրամուտին, քարքարոտ բնանկար, նրա պատկերած բնությունը թվում է անշարժ է, խոհի ու խոկումի մեջ ներսուզված, որովհետև այդ նկարչությունը լուր, ինքնամփոփ, միայնակ և ներանձնական ապրումների և խոհերի ներաշխար ունեցող արվեստագետի նկարչություն է։ Այս ցուցահանդեսի առիթով լույս տեսած կատալոգի առաջաբանում գրում է գրականագետ Երևան Տերխաչատրյանը։ Ինքը գնում էր էտյուդնիկով, գյուղ է գյուղ և Հայաստանի տարբեր շրջաններ նկարել է տարիներով, շրջիկ նկարիչների խմբի հետ։ Եվ իր համար դա շատ կարևոր մի շրջան էր, փոխում էր մի ամբողջ աշխարհ։ Հասուն տարիքում հայկական բնության մեջ մտնելը օգնեց իրեն գտնելու Հայաստանը, բացահայտելու և ինք իրեն բացահայտելու։ Շուրջ 40 տարի աշխատելով վրձնով, 80-ամյա վարպետը որոշում է իր աշխատանքները դարձնել տարածական։ Ավելի վաղ նրա նատյուրմորտներում հանդիպող հարթաշուրթերը, ակցանները, մկրատներն ու բժշկական գործիքները շոշափելի են դառնում, ստանալով բնավորություն ու տրամադրություն։ «Ես տարվեցի գործիքներով և բացահայտեցի մեկ էլ, որ կարող եմ մետաղյա գործիքներով մարդկային մարմիններ ստանալ, ապրող էակներ ստեղծել. Դրանց մեջ տեսա ապրող էակներ, քանի որ գործիք է, որ բերան ունի, ուրեմն կարող է կծել և ճչալ», գրում է վարպետը։ «Վերջին անգամ երկու տարի առաջ զենքը անցիվեցա, հսավ կանտակներ ունեմ և կպապակին, որ այս բանին մասին թու գարզիկը դուս մտա սենյակմա և ինչ տեսնամ, սեղաններով վրա 50-ատ կամ 60-ատ, տերևս ավելի շատ կանտակներ կային երկաթով. Ես զմայլեցա, որտեղ ասիկա Հակոբինկով չէի տեսած»։ Իրեն չէր համարում մեծ ու նշանավոր նկարիչ։ Ասում էր, ինքն իր չափով աշխատում է ու եթե մարդիկ հավատում են իր նկարներին, ուրեմն դժգոհ չէ կյանքից։ Հոգին է արվեստը, իսկ նյութը մարմինը։ Հոգին է, որ չի ապականվում ու չի մահանում, վստահ էր վարպետը։ Անկենթան ու լքված իրերին շունչ ու հոգի տված հակոբյանական արվեստի խտացումը թերևս նրա վրձնած վերջին կտավն է՝ Նարեկացին։ Այստեղ երևում է, որ նա երկրային ճանապարհն ավարտված է, բայց երկնային ճանապարհ դեռ նոր է սկսվում։ Հակոբ Հակոբյանի մահվանից մեկ տարի է անցել։ Առաջին անգամ է, որ ընդգրկուն ցուցահանդեսով ներկայացվում է վարպետի անցած ուղին։ Հայաստանի ազգային պատկերասրահի և ընտանիքի սեփականություն հանդիսացող գեղանկարչական, գրաֆիկական աշխատանքներից և վերջին շրջանի քանդակներից կազմված ներհայեցում խորագիրը գրող ցուցահանդեսը կշարունակվի մինչև հունիսի 10-ը։ Լիլիթ Գրիգորյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։
Հայաստանի եւ Ճապոնիայի 43 ժամանակակից արվեստագետներ իրենց աշխատանքները համատեղ ներկայացրել են Երևանում եւ Գյումրիում։ Նախագծի համադրողն արվեստաբան Արա Հայթայանն է։ Սա հայ-ճապոնական նմանատիպ առաջին համագործակցությունը չէ։ Ցուցադրություններ եւ այլ ձևաչափով միջոցառումներ Հայաստանի արվեստի տարբեր հարթակներում անցկացվում են 2007 թվականից։ 2012 թվականին ժամանակակից հայկական եւ ճապոնական արվեստը ցուցադրվել է նաեւ Ճապոնիայում։ Այս երաժշտական ներկայացմամբ ազդարարվեց հայ-ճապոնական ժամանակակից արվեստի ցուցահանդեսի բացումը։ Յուրօրինակ երաժշտությունը կարծես Յոկաբե Յուկիհիկոյի ողջունի խոսքներ ներկաններին։ Նմանատիպ ձոներքերով արվեստագետը հանդես է գալիս աշխարհի տարբեր անկյուններում։ Ասում են, նրա ստեղծագործությունները մակրագործելու հատկություն ունեն, ստեղծվում են աղոթքով և ինքնաբուխ։ Մեր երկրում գտնվող ճապոնացի արվեստագետները ցուցահանդեսներ եւ հանդիպումներ կունենան Երևանում եւ Գյումրիում, կշրջեն Հայաստանի տարբեր մարզերում։ Նրանց երևանյան ցուցահանդեսը Ոսկե Դար պատկերասրահում է։ Գնում են Գյումրի 3 օրով, տարբեր գյուղերով, հայկական հետաքրքիր տեղերով եւ վերադառնալուց էլի պիտի մտնեն, մեր իսկական կյանքը տեսնեն, ոչ թե միայն օպերայի թատրոնը, հրապարակը, որոշ թանգարանները։ Ցուցահանդեսի համադրող արվեստագետ Արա Հայթայանը կարծում է, որ այս 7 տարիների ընթացքում հայ եւ ճապոնացի արվեստագետների շփման ոլորտում մեծ առաջընթաց կա։ Եթե առաջին ցուցահանդեսին մենք ներկայացրեցինք 1, ապա այսօր արդեն ճապոնացի 22 արվեստագետի գործ ենք ներկայացնում։ Սա խոսում փաստ է, ասում է Արա Հայթայանը։ Կարծում եմ, իրենք մեզ որոշ բանալիներ կարող են տալ, թե ինչպես անցյալից օգտվել։ Իրենց մոտ անցյալ եւ ներկա հասկացողություն չկա, իրենք մեկ ճապոնական ժամանակի մեջ են։ Մեզ մոտ այնպիսի փլուզումներ են կատարվել ժամանակների ընթացքում, այսինքն մեր տարածքը կարծես փլուզումների տարածք է, հսկայական մոռացությունների։ Տարատեսակ թելեր, տեքստիլ նյութեր, բամբակեղեն, տպագրական հայտնի ու անհայտ եղանակներ, ճապոնացի արվեստագետների գործերն առանձնանում էին օգտագործած նյութերի եւ տեխնիկական հնարքների բազմազանությամբ։ Տանդո Յամագատան ցուցահանդեսի այցելուներին բացատրում է իր գործերի ստեղծման եղանակը՝ սպիտակ թուղթ, ապակի եւ բրիջ։ Այս անհավանական համադրությամբ էլ ստեղծվում են նրա գործերը։ Ասում է, որ արվեստում իրեն հետաքրքրում է սևի եւ սպիտակի հարաբերությունը։ Որքան մենք ենք հետաքրքրված ճապոնական արվեստով, նույնքան էլ նրանց համար այստեղ բացահայտելու շատ բան կա, վստահ են ցուցահանդեսի կազմակերպիչները։ Համագործակցության այս 7 տարիների ընթացքում ոչ միայն փոխադարձ ցուցահանդեսներ են կազմակերպվել, այլև հրատարակվել են հոդվածներ, կազմակերպվել համերգներ։ Այս տարիների ընթացքում ես հասկացա, որ մենք հայ արվեստագետներից սովորելու բան ունենք։ Հայաստանը շատ հետաքրքիր երկիր է, դեռ չբացահայտված մեզ համար։ Եթե դեսպանատուն բացվի, մեր կապերը էլ ավելի կսերտանան։ Երբ Հայաստան գալու հրավեր ստացա, անընդհատ մտածում էի Արարատ սարի, Նոյան տապանի մասին, եւ ահա այս գործերը ստեղծվեցին։ Քանդակագործ Աշոտ Հարությունյանն էլ վստահ է, որ թեև շատ տարբեր են հայ եւ ճապոնացի արվեստագետների արտահերճամիջոցները, բայց նույնն է մտահոգությունների շրջանակը։ Հայ-ճապոնական ժամանակակից արվեստի ցուցահանդեսը Երևանում կգործի մինչև մայիսի 16-ը։ Դրան կհաջորդի հայ արվեստագետների ցուցադրությունը ծագող արևի երկրում։ Լուսինե Բալյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Հուլիսի 13-ից 20-ը Ոսկե Ծիրան կինոփառատոնը կրկին կմեկտեղի Հայաստանի ու արտերկրի կինոգործիչներին։ Փառատոնը կպահպանի միջազգային խաղարկային, վավերագրական, հայկական համայնապատկեր եւ կորիզ կարճամետրաժ ֆիլմերի ավանդական դարձած 4 մրցույթները։ Արդեն 101 երկրից մասնակցության 1500 հայտ է ներկայացվել։ Այս տարի Ոսկե Ծիրան փառատոնը Սերգեյ Փարաջանովի հիշատակին է նվիրված։ 11-րդ Ոսկե Ծիրանի առաջին ասուլիսը նախորդ շաբաթ Մշակույթի նախարարությունում էր։ Հուլիսի 13-ից 20-ը Ծիրանագույն Երևանը 11-րդ անգամ կհյուրընկալի համաշխարհային կինոարվեստի նշանավոր ներկայացուցիչների։ Կինոցուցադրությունները կուղեկցվեն ռեժիսորների հետ հանդիպումներով վարպետության դասերով։ Սպասվում են նաև հետահայաց ցուցադրություններ։ Փառատոնի օրերին կանցկացվեն ավանդական դարձած ռեժիսորներ առանց սահմանների և Հայաստան-Թուրքիա կինոպլատֆորմ ֆորում դասընթացները։ Այս նախագծերն էլ միտված են տարածաշրջանային կինոինդուստրիայի զարգացմանը։ Հայաստանի մշակույթի նախարարությունում Ոսկե Ծիրան 2014-ին անդրադարձան նախարար Հասմիկ Պողոսյանը, փառատոնի գործընկեր Վիվասել ընկերության տնորեն Ռալֆ Հիրիկյանը, հիմնադիր Հարություն Խաչատրյանը։
Ոսկե Ծիրանը ամենավառ մշակութային իրադարձություններից է եւ դադարել է զուտ մշակույթ ներկայացնելուց, նշեց նախարարը։ Շատ բազմաբովանդակ խնդիրները մեզանում լուծում։ Բազմաբովանդակ, որովհետեւ փառատոնը տարեստարի ընդլայնվելով ըստ էության իրենով փակեց մի հսկայական դաշտ, որը արդեն վաղուց ի վեր դուրս է մշակութային, բզուտ մշակութային հարթակից։ Ես կարծում եմ շատ կարևոր է, որ այս փառատոնի շնորհիվ առաջին հերթին համաշխարհային կինոն դառնում է հյուր մեր հասարակության մեջ։ Ոսկե Ծիրանը դիվանագիտական նշանակություն ունի, հյուրերը վերադառնում ու պատմում են մեր երկրի մասին, բացի այդ, սկսել է խթանել տուրիզմը։ Նրանք, ովքեր արդեն եղել են Հայաստանի տեսարժան վայրերում, գալիս են նաև Հայաստանի կինոմիջավայրում լինելու համար։ Ամեն մի մարդ, հզոր արվեստագետ, որ գալիս է Հայաստան և սիրարված Հայաստանի վրա գնում է, դա մեզ համար շատ մեծ կարևորություն ունի։ Հարություն Խաչատրյանը դեռ հոբելյանական 10-րդ Ոսկե Ծիրանի ժամանակ վիվասել ընկերության տնորեն Ռալֆ Երիկյանից հաջորդ 10 տարիներին փառատոնը հովանավորելու խոստում ստացավ։ Ինչպես երևում է, վիվասելը սիրով է նպաստում մի նախագծի իրականացմանը, որով մեր երկիրը քաղաքակրթությունների խաչմերուկ է դառնում։ Երբ փառատոնը տեղի է ունենում, Երևանը դառնում է ոնց որ քաղաքակրթությունների և մշակութների խաչմերուկ և տարբեր սկացումներ, տարբեր ապրումներ և բոլորը տանում են այն կապարին, որ մենք տարի արդավի ավելի ենք բարդանում, որ փառատոնը, մեր փառատոնը կարողանում է ինչ-որ մեր երկրի անունը ավելի ու ավելի բարձրացնել ու ավելի ու ավելի ճանաչելի դարձնել։ 11-րդ Ոսկե Ծիրան փառատոնը նվիրվում է Սերգեյ Փարաջանովի 90-ամյակին, նրան նվիրված ֆիլմեր են ցուցադրվելու, հենց նրա հայտնի նկարն է զարդարելու փառատոնի լոգոտիպը։ Կինոյի վարպետի Թիֆլիսյան նկարն է, նրանից բացի պաստառներին հայտնվել են նրա լուսանկարների երկու հերոսներ, կանայք նույն Թիֆլիսյան միջավայրից։ Նախարարության միջանցքում հայ մշակույթի խոշոր գործիչների նկարներն են իրենց իսկ տողերով։ Այ երբ գերեզմանում լինեմ, արժևորված կլինեմ, որովհետև պետք է դարաշրջանին հաշվետու լինել։ Փարաջանովի այս միտքն է նկարի կողքին։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ Մեծ էկրան է բարձրացել ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի նոր ֆիլմը։ Թևանիկը ռեժիսորի երկրորդ անդրադարձն է Արցախյան պատերազմին։ Հիմքում Արնոլդ Աղաբաբովի վերջին սցենարն է։ Ֆիլմը հայ-լիտվական համագործակցության արդյունք է, այն արտադրվել է Fisheye Art մշակութային հիմնադրամի, Հայաստանի ազգային կինոկենտրոնի եւ լիտվական Artbox կինոընկերության հետ համատեղ։ Մեկ տարի և 8 ամիս մենք բոլորս աշխատում էինք այս օրվա համար, անչափ շնորհակալ եմ, որ այս օրը հասավ, փափագում եմ, որ ֆիլմը սիրեք և թեկուզ փոքր մի մասնիկը տանեք ձեզ հետ։ Այսպես ողջունեց ֆիլմի առաջին հանդիսականին ռեժիսոր Ջիվան Ավետիսյանը մայիսի 5-ին Մոսկվա կինոթատրոնում կայացավ Թևանիկ ֆիլմի պրեմիերան։ Ծնունդով արցախցի ռեժիսորի երկրորդ լիամետրաժ կինոնկարն է Արցախյան ազատամարտի մասին, հիմքում սցենարիստ Արնոլդ Աղաբաբովի վերջին սցենարն է, փոքրինչ փոփոխված ու լրացված։ Արնոլդ Աղաբաբովի սցենարը պահպանվել է այնպիսին, ինչպիսին գրվել է 90-ականների սկզբներին։ Պարզապես այնտեղից մի կերպար աստղիկը, որ կար, մենք առանձնացրինք ու ես դարձրի մի աղջկա պատմություն, և երրորդ կերպարը արամը լրիվ, որի, ինչպես ասում արդեն, որին վածք է, որը չկա Աղաբաբովի մոտ։ Արնոլդ Աղաբաբովը սցենարը գրել է 1996-ին, ասում են, մտադիր էր հենց ինքն էլ նկարել ֆիլմը։ Թևանիկ ֆիլմում դրամատուրգիայի ողջ բեռը կրում են երեխաները, երամաս ֆիլմի հերոսները և նրանց պատմությունը հորինված չեն։ Պատերազմի տարբեր ժամանակահատվածներում կատարված դեպքերը ռեժիսորը խտացրել է մի ժամանակի ու մի տարածության մեջ։ Բարձ դաշտային նկարահանումների համար օգտագործվել է ռազմական տեխնիկա, զանգվածային տեսարաններում, բացի պրոֆեսիոնալ դերասաններից ներգրավվել են Արցախի երկու գյուղերի բնակիչները։ Նաև այս ռեժիսորին հատուկ ձեռագրով երկխոսությունները գրեթե միշտ արցախյան բարբարով են։ Իդեպ այդ փաստը չխանգարեց Ջիվան Ավետիսյանին կանի անցյալ փառատոնում գտնել ֆիլմի լիտվացի համարտադրողին։ Կեստուտիս Դրազդաուսկասը կազմակերպել է նաև արցախյան պատերազմի դրվագների մասին պատմող ռեժիսորի նախորդ ֆիլմի ընդհատված մանկության ցուցադրումը Վիլնյուսում։ Գրինյութ
ձուլից։ Ընդունված է այդ կոնֆլիկտը բաժանել երկու կողմերի։ Ջիվանի մտածումը զուտ մարդկային է, նա մարդկային կյանքերը դիտարկում է կոնֆլիկտի ֆոնի վրա։ Ինձ հետաքրքիր էր այն, որ պատմությունը դեռահասների մասին է, ինչպես են նրանք ընկալում տեղի ունեցածը։ Շատ մարդասիրական ֆիլմ թվաց, այդ պատճառով որոշեցի ամեն ինչով օգնել նրան։ Ռեժիսորի խոսքով Թևանիկը դատապարտում է պատերազմը, որը խեղել է բազմաթիվ ճակատագրեր, կործանել ընտանիքներ ու ավանդույթներ։ Ջիվան Ավետիսյանը 10 տարեկան է եղել, երբ սկսվել է պատերազմը։ Նրա երեք հերոսները գրեթե նույն տարիքի են, դեռ դուրս չեն եկել մանկական տարիքից, բայց արդեն մտածում եւ գործում են մեծերի պես ու մեծերին հավասար։ Կրակում են, պաշտպանվում, վրեժ լուծում, առանց բողոքի կրում պատերազմի դժվարությունները։ Դրամատիկ ու յուրովի բարդ ֆիլմի վրա աշխատելիս մանկական հիշողությունները խանգարելու կամ հակազդեցություն առաջացնելու փոխարեն ավելի շատ օգնել են ռեժիսորին։ Ես հիմնվում եմ այն հուշերի, այն զգացողական աշխարհի, որոնք իմ մեջ պահպանվել են մինչ օրս։ Եվ եթե հանկարծ մի բան սցենարում կամ ֆիլմի մոնտաժային համակարգում անկեղծ չի, թերիա, այդ հուշերը, ապրումները, զգացողությունները ինձ ազդանշան են տալիս։ Արցախյան ազատամարտի մասին ֆիլմը նկարահանելու համար Ջիվան Ավետիսյանին աջակցել են Հայաստանի ազգային կինոկենտրոնը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կառավարությունը, լիտվական Artbox ընկերությունը, ընկերներն ու բազմաթիվ նվիրատուներ աշխարի բազմաթիվ անկյուններից։ Թևանիկ ֆիլմը կներկայանա Կանի այս տարվա կինոշուկային, արտադրողները ծրագրել են մասնակցել նաև այլ փառատոնների։ Խոսելով էական ու ոչ էական թերություններից, կինոգետ Զավեն Բոյաջյանն առանձնացրեց ֆիլմի արժանիքները։ Այս ֆիլմը մեզ համար կարևոր է, որովհետև ռեժիսորական լուրջ հայտ է Ղարաբաղյան պատերազմը ներկայացնելու բավականաչափ ռեալիստական գույներով, եթե ոչ ականատեսի, ապա շատ մոտ մարդու տեսանկյունից։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային, ազդագիր։ Հայ գիրք գրախանութը շարունակում է հանդիպումները ժամանակակից գրողների հետ։ Նախորդ շաբաթ հյուրը արձակագիր Հովհաննես Երանյանն էր։ Հանդիպումն առանձնահատուկ էր նրանով, որ առաջին անգամ նախագծում արձակագիր էր հյուրընկալվում։ Կազմակերպիչները նպատակ ունեն հետագայում նման հանդիպումներ նախաձեռնել նաև թարգմանիչների հետ, սակայն մինչ այդ ակտիվ ընթերցողները հնարավորություն կունենան շփվելու արդի հայ արձակի անվանի դեմքերի հետ։ Ի տարբերություն բանաստեղծների հետ հանդիպման, երբ նրանք ընթերցում էին իրենց ստեղծագործությունները, այս անգամ քննարկման նյութ էին դարձել Երանյանի բերած գաղափարները, նրա կերպարներին հատուկ հիմնական գծերը։ Գրող, որը հատկանշվում է կյանքի ցավագին կողմերը նրբորեն ներկայացնելու տաղանդով, հոգեբանություններ բացահայտելու տաղանդով եւ ամենակարևորը՝ մեր ժամանակի բոլոր խնդիրները ներկայացնելու տաղանդով։ Մեր դժվար ժամանակների լավագույն վավերագիրներից մեկը եւ բարձր գեղարվեստական մակարդակով, ինչ ամենակարևորն է։ Քննարկմանը ներկայացվեց նաեւ Հովհաննես Երանյանի նոր գիրքը։ Այլ ոտնահետքեր ժողովածուն ամփոփում է գրողի նախորդ գրքերում ընդգրկված պատմվածքները։ Երանյանի առաջին, միակ ոտնահետք ժողովածուի հրատարակումից շուրջ 15 տարի է անցել, բայց հեղինակը նկատում է, որ գրականության համար դա չնչին ժամանակահատված է։ Ուստի վերահրատարակվող գործերում գրեթե ոչինչ փոխելու կարիք չի զգացել։ Ուղղակի չկային գրքերը, մի քանիսը, որոնք արդեն առաջի երկրորդ գիրքը եղել սպառվել էին, ինքը չունեի, մարդիկ ուզում էին, ասենք տենց, չգիտեմ, մեկ թարգմանության համար, մեկ գիտաժողովի համար, չգիտեմ, տարբեր առիթներով գիրք ուզում էին, եւ ես ընկած փնտրում ու չէի գտնում նույնիսկ գրախանութներում, այդպես միտք խաղացանք մի անել մի ժողովածու 4 գրքերից։ Հովհաննես Երանյանն արդի հայ գրականության ամենաակտիվ դեմքերից է։ Նա հեղինակել է հայ մշակույթի եւ գրականության վերաբերյալ մի քանի տասնյակ փաստագրական ֆիլմեր ու հաղորդումներ։ Թատերագիտական եւ գրականագիտական բազմաթիվ ոդվածներ ու գրախոսականներ է տպագրել Հայաստանի եւ Սփյուռքի մամուլում։ Այսպիսի հանդիպումները, սակայն, գրողն ամենաազդեցիկն է համարում ընթերցողի հետ շփման եւ փոխազդեցության առումով։ Նշան Աբասյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային, ազդագիր։ Մեկնարկել է Artfest երկրորդ երիտասարդական հանրապետական բաց փառատոնը։ Այն մեկ տանիքի տակ է միավորում արվեստի մի քանի տեսակներ՝ թատերարվեստ, կինոարվեստ, գեղանկարչություն, քանդակագործություն, լուսանկարչություն եւ գրաֆիկա։ Փառատոնի բացումը մայիսի 10-ին ուսումնական թատրոնում էր։ Մեկ տանիքի ներքո այս խորագրով արդեն երկրորդ անգամ մեկնարկեց Artfest երիտասարդական հանրապետական բաց փառատոնը։
որը մեկ տանիքի ներքո է հավաքում թատեր արվեստի, կինոարվեստի, կերպարվեստի, գեղանկարչության, քանդակագործության, գրաֆիկայի եւ լուսանկարչության երիտասարդ ստեղծագործողներին։ Փառատոնի հիմնադիրը ռեժիսոր Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործիչ Արմեն Մազմանյանն է, ում հիշատակին էլ այս տարի նվիրված է փառատոնը։ Արտվեստի նպատակն է լայնացնել երիտասարդ ստեղծագործողների համագործակցության շրջանակը, բացահայտել նոր անուններ եւ աշխուժացնել մայրաքաղաքի եւ մարզերի երիտասարդական ստեղծագործական մթնոլորտը։ Ժամանակին գործում էր Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտը, գիտեք, որտեղ համախմբված էին արվեստի հենց այս ոլորտները ներկայացնող երիտասարդները՝ թատրոն, կինո եւ կերպարվեստ։ Մենք փորձում ենք նաեւ փառատոնով վերականգնել նախկին բարիավանդույթը, որովհետեւ գիտեք, երբ որ մի քանի ոլորտի ներկայացուցիչներ, ստեղծագործ երիտասարդներ հավաքվում են մեկ տանիքի ներքո, դա անպայման տալիս է դրական արդյունք եւ ծնվում են հետագա համագործակցության նոր հեռանկարներ։ Նախորդ տարվա համեմատ այս տարի չափազանց շատ են հայտերը։ Դա է պատճառը, որ արտվեստն այս տարի ավելի երկար եւ հագեցած ծրագիր ունի։ Կազմակերպիչների խոսքով փառատոնի առանձնահատկությունը նաեւ այն է, որ երիտասարդների սխալվելու եւ այդ սխալների միջոցով արվեստում նոր հայտնագործություններ անելու հնարավորություն է տալիս։ Դավիթ Մուրադյանն իր ողջույնի ելույթում նշեց. Ես չէի ցանկանա ելույթի խոսք ասել այս փառատոնում, այլ կուզեի երիտասարդ լինել եւ մասնակցել դրան։ Արտվեստ փառատոնը կրում է ներկայացուցչական մրցութային բնույթ։ Ցուցադրություններից հետո արվեստի յուրաքանչյուր տեսակից կշնորհվի 1 ոսկե, 2 արծաթե, 3 բրոնզե մրցանակ։ Ստեղծագործությունները գնահատում է տվյալ ոլորտի մասնագիտական հանձնախումբը։ Ի վերջո սա նրա համար է, որ մենք կարողանանք տեսնել սերունդի ընդհանուր դիմանկարը, հասկանալ, թե ով է այդ սերունդը, ինչ է բերում իր հետ, ինչպես է մտածում։ Անշուշտ պրոֆեսիոնալ հասունության խնդիր կա, եւ դա բնական է, բայց ամենակարևորը նկատելն է, թե ինչպես են նրանք այսօր այս ժամանակի մեջ իրենք իրենց անունից խոսում։ Փառատոնի թատերական արվեստ, կերպարվեստ եւ կինոարվեստ ցուցադրությունների ցանկն արդեն հաստատված է։ Թատերական արվեստի շրջանակում ապրիլի 23-ից մայիսի 22-ը 25 ներկայացում կցուցադրվի Երևանի տարբեր թատրոններում։ Կինոարվեստի ցուցադրությունները տեղի կունենան մայիսի 19-ից 21-ը Նարեկացի արվեստի միությունում, իսկ կերպարվեստի ցուցադրությունները տեղի կունենան մայիսի 19-ից 21-ը Մարտիրոս Սարյանի անվան պուրակում։ Լավագույն աշխատանքները ցուցադրվելու են նաև մարզերում։ Մարինե Քոչարյան, Արտաշես Մաթևոսյան, Մշակութային, ազդագիր։ Գրքերը մտքերին ավերն են, որոնք ճամփորդում են ժամանակի ալիքներով եւ խնամքով սերուններին փոխանցում իրենց թանկարժեք բեռը, ասում էր Ֆրանսիս Բեկոնը։ Թե ինչ թանկարժեք բեռ են պարունակում մեր մշտական շարքի այսօրվա էջում տեղ գտած գրքերը, կիմանանք հաջորդ տեսաշարում։ Հայերեն է թարգմանվել Ջեյն Օստինի «Հպարտություն եւ նախապաշարմունք» վեպը։ Մի քանի տարի առաջ Անգլիայում անցկացված հարցման արդյունքում այս վեպը գլխավորում էր կին գրողների ստեղծած գործերի 100-ը։ Մեկ այլ հարցման ժամանակ անգլիացիք այն համարել են բոլոր ժամանակների լավագույն ստեղծագործությունը։ Անգլիական գրականության առաջին տիկինը ապրել եւ գրել է 18-րդ դարի վերջին, 19-րդի դարասկզբին։ Ընդամենը 6 վեպով է պայմանավորված Օստինի գրական փառքը։ Հիանալի հումոր, նուրբ հեգնանք, սովորական, բայց միաժամանակ ինքնատիպ ընտանիք եւ կերպարներ։ Մի քիչ կենցաղային փիլիսոփայություն։ Ջեյն Օստինի լավագույն վեպը, որ հայ ընթերցողին ծանոթ էր միայն համանուն ֆիլմից կամ օտարալեզու տարբերակով, հայերեն է թարգմանել լրագրող խմբագիր Արմենուհի Փալանդուզյանը։ Այս վեպի հիմնական արժանիքը ես կհամարեի խոսուն գեղեցիկ կերպարները եւ իր ժամանակի բարքերը, իր ժամանակի սովորությունները վերհանելու վարպետությունը, որով տեսնում ենք եւ մարդկանց դասային տարբերությունը եւ մտածողությունը։ Ջեյնը ինչ որ ճանապարհ է բացել, որ կին գրողները համարձակություն ստանան գրիչ վերցնելու, գրելու եւ իրենց վեպերը հասարակությանը ներկայացնելու։ Ես կարծում եմ ինքը այդպիսի առաքելություն է ունեցել եւ իրագործել։ Ջեյն Օստինի հայերեն թարգմանված առաջին վեպը կարելի է ձեռք բերել հայ գիրք գրախանութներից անցում եւ Երևանյան մյուս գրատներում։ Մայրաթորի հրատարակչական բաժինը ընթերցողին է ներկայացնում խորեն վարդապետ Հովհաննեսյանի վարդապետական թեզը, հարսանեկան ծիսաշարի կանոնները եւ արարողությունները, հայոց եկեղեցում աշխատությունը պատմականի եւ ազգագրականի համադրումն է հայ առաքելական եկեղեցու ծիսական արարողակարգերին։ Նկարագրվում է հարսանեկան ծեսը աղջիկ տեսից մինչեւ թագ վերած։ Գրքի առաջաբանում հեղինակի ուսումնասիրությունն է սկսած վաղ միջնադարից հայ գրականության մեջ պսակի, ամուսնության, կին տղամարդ հարաբերությունների, ծիսական, իրավական, բարոյաբանական կողմերի մասին։
Աշխատության հիմքում Սուրբ գիրքն է նաև հայ պատմիչներից վերցված նախաքրիստոնեական Հայաստանի մասին պատկերներ եւ տեղեկություններ։ Հեղինակի կարծիքով հենց քրիստոնեության ընդունումով է հայոց ամուսնությունը մի նոր հոգևոր խորհուրդ եւ փայլ ստացել, իսկ հայ եկեղեցու հայրերը եկեղեցական արարողությունները համապատասխանեցնելով ժողովրդի հազարամյա ավանդույթներին ծեսն ավելի կենթանի ու հարազատ են դարձրել։ Քրիստոնեությամբ դադարեց բազմակնությունը եւ բազմամուսնությունը եւ սա մեծագույն լավագույն գենդերային հավասարություններ, որ 2000 տարի առաջ Քրիստոս բերեց։ Եվ հուսով եմ իմ այս համեստ աշխատանքը մեկ գավաթ ջուր կլինի այս օվկիանոսի մեջ, եւ նրանք, ովքեր ծանոթանան, կվերադառնան դեպի մեր արմատներ եւ իսկական հայ քրիստոնյայի կերպարի մեջ այդ պրիզմայով կդիտեն Սուրբ ամուսնությունը եւ Պսակը։ Պսակի հոգևոր խորհուրդը պատմական զարգացման շրջանակում դիտարկող հետաքրքիր աշխատությունը հնարավոր է ձեռք բերել Մայրաթորի երկու գրատներում, որոնք գտնվում են Էջմիածնում, Մայրաթորի տարածքում եւ Երևանում, Ամիրյան 11 հասցեում։ Հերմինե Հակոբյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։ թվականի մայիսի 12-ին է ծնվել նշանավոր հայ կոմպոզիտոր Մանկավարժ ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Էդվարդ Միրզոյանը։ Միրզոյանի նշանավոր երկերից է վարիացիաները լարային կվարտետի համար։ Սոնատային ցիկլի ավարտվածությունն այս ստեղծագործության մեջ ձեռք է բերվել վարիացիոն միջոցներով, ինչը բացառիկ դեպք է լարային գրականության մեջ։ Հայկական կամերային երաժշտության նվաճումներից են նաև Թավջութակի և Դաշնամուրի սոնատը, սիմֆոնիան լիտավրների և լարային նվագախմբի համար։ Միրզոյանի աշակերտներից են կոմպոզիտորներ Ջիվան Տերթադևոսյանը, Կոնստանտին Օրբելյանը, Ավետ Տերտերյանը, Խաչատուր Ավետիսյանը, Ռոբերտ Ամիրխանյանը եւ այլք։ 1877 թվականի մայիսի 14-ին է ծնվել բանաստեղծ ֆուտուրիզմի տեսաբան Հրանտ Նազարյանցը։ Ստեղծագործել է հայերեն, իտալերեն եւ ֆրանսերեն։ 1912-ի մայիսին Պոլսում լույս է տեսել նրա հայերեն բանաստեղծական ժողովածուն՝ Խաչված երազները։ Նազարյանցը հրատարակել է նաև իտալերեն գրքույկներ Արշակ Չոպանյանի, Պետրոս Թուրյանի եւ այլ գրողների մասին, իսկ նրա «Մարինետտին եւ ապագայապաշտությունը» գիրքը ֆուտուրիզմին նվիրված առաջին ուսումնասիրությունն է համաշխարհային գրականության մեջ։ 1911 թվականի մայիսի 15-ին է ծնվել շվեյցարացի գրող Մաքս Ֆրիշը։ Հայտնի է նրա «Թերթիկներ պայուսակից» հուշագրությունը երկրորդ աշխարհամարտի մասին, «Սանտա Կրուս», «Նրանք կրկին երգում են», «Չինական պատը» պիեսները, սակայն Մաքս Ֆրիշին համաշխարհային համբավ են բերել նրա 3 վեպերը՝ «Շտիլլեր», «Հոմոֆաբեր» եւ «Ինձ կկոչեմ Հանտենբայն»։ 1904 թվականի մայիսի 17-ին է ծնվել ֆրանսիացի նշանավոր դերասան, պատվոլեգիոնի շքանշանակիր Ժան Գաբենը։ Թատրոնում եւ կինոյում նա փայլում էր թե դրամատիկ, թե կատակերգական եւ թե դետեկտիվ դերերով։ Նրա դերակատարությամբ հռչակավոր է «Երկուսը քաղաքում» կինոնկարը, որի թեման մշտապես հուզող մահապատժի խնդիրն է։ Այս տարի Հայաստանը 10-րդ անգամ կմիանա Ֆրանսիայի մշակույթի նախարարության նախաձեռնությամբ եւ Թանգարանների միջազգային խորհրդի հովանու ներքո կազմակերպվող Թանգարանների գիշեր ամենամյա միջազգային միջոցառմանը։ Ամեն տարի այն կազմակերպվում է Թանգարանների միջազգային օրվա մայիսի 18-ին նախորդող շաբաթը։ Այս տարի այն մայիսի 17-ին կանցկացվի։ Այդ օրը հայաստանյան բոլոր թանգարանները անվճար կբացեն իրենց դռները այցելուների առջև։ Եթե չկարողանաք թանգարանային գիշերվա մասնակիցը լինել, ապա դրա ընթացքի մասին կարող եք պատկերացում կազմել դիտելով մեր հաջորդ շաբաթվա թողարկումը։ Իսկ այսօրվա համար այսքանն էինք պատրաստել։ Կհանդիպենք ուղիղ 7 օրից։